Հայաստանյան խորհրդարանականներին ընդունել է Արցախի նախագահը։ Բակո Սահակյանը նշել է, որ Հայաստանի խորհրդարանականների այցելություններն Արցախ դարձել են ավանդական, ընդգծելով, որ անհրաժեշտ է պահպանել ակտիվ գործակցությունը։ Քննարկման թեմա է դարձել նաև հունվարի վերջին Բերձորի մոտ ավտոերթի մասնակիցների հետ տեղի ունեցած միջադեպը։ Մի քանի կարևոր հետևություններ այս պահին կարող ենք նախնական առանձնացնել։ Դա այն է, որ պետք է մենք միավորենք բոլորս մեր ջանքերը, որպեսզի սադրանքներ տեղի չունենան, եւ նաեւ փորձենք առողջացնել այն մթնոլորտը, որ այսօր առկա է։ Այդ իմաստով ձեռք են բերվել նաև նախնական այսպես պայմանավորվածություններ, եւ հուսով եմ շատ կարճ ժամանակահատվածում դրանք կյանքի կոչենք։ Հայաստանի խորհրդարանականները նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպմանն անդրադարձել են սահմանային լարվածությանը։ Արցախի կենսական խնդիրը մատույցները անառիկ պահելն է, հարկ եղած դեպքում հակառակորդի ագրեսիային պատասխանելն ու սադրանքներին չտրվելը։ Առիթը բաց չթողեցինք նաև քննարկենք այն բոլոր խնդիրները անվտանգության հետ կապված, որը առաջնագծին էր վերաբերվում, ամբողջ հունվար ամիսը շատ ակտիվ ամիս էր։ Հայաստանցի խորհրդարանականներին ընդունել են նաև Արցախի ազգային ժողովում, պատգամավորները մեկնել են նաև զորամասեր և առաջնագիծ։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Ժամը լրատվական։